անցկացնել ամուսնալի հարցով, թե պետք է հենց այս վիճակում էլ հանքի շահագործումը ի վերջո իրականացվի։ Ամբողջ խնդիրն այն է, որ գործող շմագը չեղյալ համարելու համար որևէ հիմք իրավական մենք չունենք, իսկ քանի դեռ գործող շմագը չեղյալ չի համարվել, նոր շմակ կազմելու հնարավորություն չկա։ Ամբողջ այդ հարցը, այս այսինքն սատանան այդ մանրուկների մեջ է, հա, ինչ վերաբերում է շահագործմանը, ամուսարը դեռ մինչև սկսի շահագործել, շատ երկար ժամանակ է պետք, առնվազն 1 տարի, այնպես որ այս պահին այնպես հրատապ խնդիր չկա հանքի շահագործման հետ կապված։ Անգևոր Քյանը, այսինքն այդ ընթացքում ըստ ձեզ կարող են հայտ գալ թերություններ, թե դուք վստահ եք, որ ամեն ինչ հարթ է ընթանալու և իսկապես հանքի շահագործում, այսինքն լինելու այդ շինարական աշխատանքներից հետո։ Եթե շինարական աշխատանքները կարողանան հարթ անցկացնել, նաև հարթ կանցնի նաև հանքի շահագործումը, բայց դա հանքարդյունաբերողի տեսանկյունից, մեր տեսանկյունից խնդիրն է նա, որ այն բոլոր տվյալները, որոնք պակասում են շմագի մեջ, ըստ ելարդի կամ մեր տեսանկյունից մի քանի պակասող տվյալներ ունենք, մենք այդ տվյալները կարողանանք ստանալ ու կստանանք մենք մինչև շահագործում։ Անգևորքյան, դուք նշել էիք, որ որքան էլ որ ուսումնասիրություն արվի, մեկ է ցանկացած այսպես դեպքում ուսումնասիրությունը բերելու այն եզրակացության, որ այսինքն ոչինչ չկա ընդդեմ հանքի շահագործման, հանքը անպայման պետք է շահագործվի, ցանկացած ուսումնասիրության արդյունքում դա է պարզվելու։ Որտեղից էս այդ վստահությունը։ Կա ստանդարտն է, շմագը այնպես չի, որ գալիս են աչքաչափով, այստեղ են ծակում, այնտեղ են ծակում, այնտեղի այս չափանի, այս փորձանմուշն են վերցնում, են վերցնում, այդպես չի, դա գիտությունը, հա, կա մի քանի ստանդարտներ, 3-4 հիմնական ստանդարտներ կան, թե ինչպես կազմվի շմագը, ինչ տվյալների հիման վրա, հա, ստանդարտներից մեկի, ոչ վատ ստանդարտներից մեկի համաձայն այդ չափանիշները, այդ փորձանմուշները, այդ փորձակնությունները նարվել են, ու ըստ այդ փորձակնությունների տրվել է դրական եզրակացություն, որ հիմնական այն մեր մտավախությունները, որ կարող են լինել, դրանց վրա ազդեցություն չի թողնում։ Հիմա կատարվել է նոր ուսումնասիրություն, հա, ու իրանք ասում են, մեկ այլ ստանդարտով պետք է նաև սա լինի։ Ինչից է իմ մոտ այդ վստահությունը։ Եթե նայեք այդ ամբողջ տեքստերը, հա, ուշադիր նայեք, այնտեղ այսպես է, որ դուք վերցրել եք, ասենք, 90 փորձանմուշ, պիտի վերցնեիք 95 հատ փորձանմուշ, այսինքն հավանականությունը, որ այն 5 փորձանմուշները այդ նախկինում վերցրած 90 փորձանմուշին հակառակ ինչ-որ բան ցույց կտան, չնչինա, այլ ասել գոյություն չունի, դա մի խնդիրն է։ Երկրորդը այն տեխնոլոգիան, որ օգտագործվելու է ամուսարի շահագործման դեպքում, դա այս պահին համարվում է ամենամաքուր տեխնոլոգիաներից մեկը, այսինքն այն բոլոր մեր մտավախությունները կամ ռիսկերը, որ նկարագրված են այս պատմության մեջ, դրանք այն դեպքում են, եթե փակ համակարգը, որով ինքը աշխատում է, հանկարծ ինչ-որ տեղից, չգիտեմ, ծակվի, հա, ինչ-որ բան լինի, նույնիսկ այդ դեպքում ցույց են տալիս փորձակնությունները ու ուսումնասիրությունները են տալիս, որ որևէ լուրջ ազդեցություն շրջակա միջավայրի վրա չի գործել, ընդհանրապես դա է, այդտեղ բարդ բան չկա, այս ամբողջ այս աղմուկ, այս պատմությունը բոլորովին կապ չունի ըստեյության բնապահպանության հետ, սա զուտ քաղաքական դրդապատճառներով առաջացած աղմուկ է, ու իմ համար արդեն ակնհայտ է, թե ինչ է տեղի ունենում։ Այսինքն ինչն է ակնհայտ, ում է ձեռնտու, որպեսզի աղմուկ բարձրանա ամուսարի շուրջ։ Աղմուկը չի խնդիրը, հիմա այս պահին Հայաստանի տնտեսական հարված հասցնելու որևէ տարբերակ չկա, բացի ամուսարի, բացի ամուսարի աշխատանքը խաթարելու։ Երբ որ ամուսարի աշխատանքը խաթարվում է, Հայաստանը հայտնվում է ֆինանսական հզոր հարվածի տակ, ուրիշ որևէ նկատառումից որոշակի խմբեր, շատ խիստ արտահայտված
խմբեր աշխատում են միայն այդ ուղղությամբ, ուրիշ որևէ նպատակ նրանք չունեն, նրանք շատ հեռու են բնապահպանությունից, նրանք ամուսարի տեղը չգիտեն, այդ չի խնդիրը, կան ազնիվ բնապահպաններ, որոնք սկզբունքային են այդ հարցում, բայց հիմնականում սա լրիվ քաղաքական ինչ-որ հաշվի հարդարներ տեսնելու փորձ է այս կառավարության նկատմամբ։ Դե կարող դուք ինքներդ կռահել, իմանալով թե այդ մարդիկ շատ դրանցից շատերը որտեղից են ֆինանսավորվում, ովքեր են նրանց ֆինանսավորում, ինչու են ֆինանսավորվում, այդ լրագրողական հետաքննությունը եթե անեք, կհասկանաք, որ ամբողջ խնդիրը, ամբողջ նպատակը միմիայն Հայաստանին այսօր ֆինանսական հարվածի տակ դնելը, ինչը անթույլատրել է ու չի թույլատրել։ Դուք տնտեսագետ եք, ասում եք, պետք է հանքը շահագործվի, բայց ամեն դեպքում բնապահպանների կարծիքը չպետք է ի վերջո հաշվի առնվի, նաև այնտեղի բնակիչների, ովքեր ասում են, որ ի վերջո առողջարանային գոտի է, բազմաթիվ զբոսաշրջիկներ են գալիս, որոնք ուցե նաև չգան արդեն։ Ուրեմն նախ նրանք, ովքեր մտահոգություններ ունեն, պիտի ուսումնասիրեն, դա իրոք վնաս է, թե վնաս չի։ Մենք կարող ենք ինչ-որ սարսափելի պատկերներ կառուցել ցանկացած բանի շուրջ, հա, ցանկացած ձեռնարկության շուրջ ինչ-որ սարսափելի պատկերներ կառուցել, վախացնել մարդկանց, որ հանկարծ ես գործանը կամ խանութը, չգիտեմ, աշխատես, վերջ, դա բանա, բնապահպանական աղետ է կամ տեխնոլոգիական աղետ է։ Իրանք պիտի վստահ լինեն, որ իրանք ունեն ճիշտ ինֆորմացիա։ Ես միշտ այդ օրինակը բերում եմ, օրինակ, մենք ատոմակայանը փակեցինք, ձեր սերունդը կարողա չհիշի, թե ոնց փակվեց ատոմակայանը, հապակվեց հենց այս նույն ձևով, փակեցին ատոմականը 5 տարի հետո ահռելի ռեսուրսներով, ահռելի ֆինանսական միջոցներով ատոմականը վերագործարկվեց, բայց այդ չվերագործարկման ընթացքում Հայաստանը ունեցավ էներգետիկ խորը ճգնաժամ, որը ուղղակիորեն ազդեց բնության վրա, մեր անտառները նոսրացան հենց այդ ժամանակ, այսինքն բնապահպանները արդյունքում ստացվեց, որ բնապահպանները ուղիղ վնաս հասցրեցին բնությանը, այնպես որ խնդիրը շատ նուրբ է։ Եվ վերջինը, պարոն Գևորգյան, եւ այս օրերին արդեն Երևանից մեկնարկեցին երթեր ընդդեմ ամուսարի հանքի շահագործման, դուք չեք կարծում, որ ամեն դեպքում հանքի շահագործման թույլտվությունը, այս քնշին աշխատանքների մեկնարկը այս ամենը կբերի նրան, որ այսպես ասած իշխանությունը կարող է գահավիժել, դրա սկիզբը լինել, նաեւ նման տեսակետներ կան եւ մեծ հարված հասցնել նաեւ հենց իշխանության վարկանիշին։ Ուրեմն իշխանության վարկանիշը միայն նրանով չի պայմանավորված, որ մարդիկ եթե դուրս եկան փողոց, ուրեմն անպայման նրանց ուզածը պիտի արվի, պատասխանատվությունը այդ ամբողջ պրոցեսին կրում է իշխանությունը։ Հիմա եթե մենք նահանջենք, օրինակ, հա, տեսականորեն պատկերացնենք, մենք նահանջենք ու Հայաստանը դնենք, ասենք, հարյուրավոր միլիոն դոլարների տուժերի տակ, ամբողջ տնտեսությունը սկսի ցնցվել, այդ մարդիկ գոհ կլինեն դրանից։ Եթե գոհ կլինեն, խնդիր չկա, գող կլինեն, համաձայն եք, վստահ եք, որ գող կլինեն։ Եվ ձյան հարցը, դուք ինչ եք ասում, ինչպես է լուծվելու, մի առիթով մեսաձրությունը Այրա Զոհրաբյանն ասաց, որ իմ քարի պատգամավորներն ասում են, երբ որ այնտեղից ձյունը հալչի եւ իջնի գնալու է Սևանի ավազան եւ արդեն թունավորված այդ ձյունը լինելու, պատգամավորներն ասում են, այդ ձյունը մենք կբռնենք, ասում են, ինչ է, ասում են, ինչ են անելու, փեշերը պետք է փռեն, որպեսզի այդ ձյունը բռնեն, որ չգնա Սևանը այսպես ախտոտի։ Գիտեք, սա տեխնիկական հարց է, ու ճարտասանությամբ այդ հարցը չի լուծվում, այդ ճարտասանության շրջանակներում չպետք է քննարկել։ Ես է կարող եմ այնպիսի ճարտասանություն անեմ ու համոզված եմ, դու գիտեք, որ ես կարող եմ այդ ճարտասանությունը անել, որ լրիվ հակառակ պատկերը ներկայացնեմ, ինչ անշարքում ձյուն, հենց այսօր, որ սոտքի հանքի ապարների ամբողջ դրենաժը լցվում է Սևան, դրա մասին ինչի նրանք չեն անհանգստանում, ինչի չեն անհանգստացել, ինչի չեն գնում ճանապարհները փակել, ինչի է հենց կոնկրետ մենակ ամուրսարը, որովհետև ամուրսարը կոնկրետ Հայաստանին շատ մեծ ֆինանսական, շատ հզոր հարված է հասցնելու Հայաստանին, այ հենց դրա համար են իրանք փակում ամուրսարը ու ոչ մի այլ հանքի վրա որևէ ուշադրություն չեն դարձնում, իսկ այլ հանքերը դրանք տեխնիկական բնապահպանական առումով ուղղակի դժողքներ են, դժողք են դրանք բնության համար եւ մեզ համար։ Առաջին հերթին հետաքրքրում է այն, որ ամուրսարի դրած ստանդարտները, որով իրականացվել է ամուրսարի շմագը եւ այն տեխնոլոգիան, որ կիրառվում է, կիրառվելու է ամուրսարում,
քայլ առ քայլ աստիճանաբար տարածվի նաև այլ հանքերի վրա։ Իսկ շատ որոշակի խմբեր նաև անհանգստացած են դրանից, որ վաղ թե ուշ իրենք գալու են ամուսարի տեխնոլոգիաներին, այդ նույն ստանդարտներին, իսկ ստանդարտները շատ թանկ են, ու իրենց գեր շահույթները կարող են նվազել մի քիչ, այդ դրա համար այդ հարցում նույնպես անհանգստացողներ կան։